Բարև ձեզ, առաջին լրատվականը շարունակում է իր աշխատանքը եւ արտաքին ինչպես նաեւ ներքաղաքական ընթացիկ զարգացումները կքննարկենք քաղաքագետ Արմեն Հովանիսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Հովանիսյան։ Բարև ձեզ։ Օգոստոսի 31-ին Հայաստանի արտաքին գործերի նախարար Արադ Միրզոյանը աշխատանքային այցով մեկնելու է Մոսկվա, որտեղ կհանդիպի Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովին եւ այդ հանդիպման ընթացքում կքննարկվեն տարբեր հարցեր, այդ թվում նաեւ հաղորդակցությունների ապաշրջափակումը։ Ինչ սպասենք այս հանդիպումից եւ ինչու այլ հարցեր, տարբեր հարցեր եւ առանցքային ոչ թե գերիների վերադարձ, այլ հաղորդակցությունների ապաշրջափակում։ Նախ կարծում եմ, որ Հայաստանն այնպիսի վիճակում է, որ ում էլ նշանակեին արտգործ նախարարություն, առաջին այցը կարևոր պետք է արվեր Մոսկվա, եւ եթե դա նոր անձնավորություն է այդ դերի մեջ, պիտի ներկայանար պարոն Լավրովին, այսպես եւ համապատասխան շրջանակներին, որպես նոր արտգործ նախարար Հայաստանի։ Սա կարելի է նաեւ այդ առումով ծանոթության այդ համարել, որովհետեւ այլ խնդիր է, որ պարոն Միրզոյանը այնտեղ հայտնի է որպես արժանախագահ, բայց որպես դիվանագիտական, այսպես դիվանագիտության պատասխանատու Հայաստանի Հանրապետության, սա նորություն է, նորույթ է։ Սա մեկ։ Երկրորդը, ես կարծում եմ, որ խոսել ապաշրջափակման մասին այս պարագաներում, երբ Ադրբեջանը նույնիսկ այդ չարաբաստիկ հռչակագրի մի զգալի մասը չի կատարում, գերիների մասին դուք արդեն ասեցիք, այնտեղ էլի բաներ կան, հարցեր կան, օրինակ ուժի չկիրառման սկզբունքը, ինչ որ բան ինքը համարում է վիճելի, խնդիր չկա, աշխարհում այդպիսի տարածքներ շատ կան, ստեղծում են հանձնար ժողովներ, ձևաչափեր, մենք ունենք արդեն ձևաչափ, Մինսկի նստում են տարիներով, տասնամյակներով բանակցում են, Ադրբեջանը իրեն թույլ է տալիս այն, ինչ որ ինքը իրեն համարում է վիճելի կամ իրենը ուղղակի զորք մասնել, այսինքն ուժով է լուծում իր բոլոր խնդիրները։ Եվ այդ պարագաներում ցանկացած ապաշրջափակման օրակարգ, դա փաստորեն կապիտուլացիայի օրակարգ է, երբ որ վիճում են հռչակագիրը, արդյոք կապիտուլացիա է թե ոչ, ես չեմ ուզում այդ բանավեճին տվյալ պահին մասնակցել, այն ինչ որ դրանից հետո է կատարվում, այսօր դա կապիտուլացիա է, երբ որ դու փաստորեն անվերապահորեն համաձայնվում ես ցանկացած գործողության, որ անում է հակառակ կողմը, հաղթողի իրավունքով, իսկ դու պարտվողի անիրավությամբ։ Եվ այստեղ իհարկե դա շատ մտահոգիչ է, որ փոխանակ Մինսկի խմբի հետ կապերը վերահաստատելու ջանքեր արվեն, փոխանակ այդ հարցը ռուս-թուրքական տանդեմի ճանկերից փոկելու եւ Մինսկի խումբ մտցնելու, որտեղ Ռուսաստանը էլի համանախագահ է, ոչ ոչինչ չի ասում, նորմալ է, շահեր ունի այս դարաշրջանում, մենք տեսնում ենք, որ այս գործընթացները գնում են այն ուղիով, որ եթե դա լիներ 18 թվականից առաջ, հիմա այդ նույն այդ քաղաքականությունը իրականացնողները, այդ թվում նաեւ այս տաղավարում կբողոքեին, չէ, բողոքի ձայն կբարձրացնեին, կքննադատեին, ասեն, որ դա անընդունելի է, դա ազգային շահերի վաճառք է, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Մենք այդ ամենը չէ, մեր աչքերով տեսնում ենք, ավաղ։ Որքանով այն ամենը ինչ կապ ունի այսօր սահմանին եւ արտաքին քաղաքականության հետ, պայմանավորված է Հայաստանի ներքաղաքական կյանքով, մասնավորապես թե կուզ նույն ազգային ժողովում տեղի ունեցած միջադեպը։ Ազգային ժողովը ունի երկու կողմ, կողմը լիովին կանխատեսելի, հեշ ասվել էր, որ դա լինելու է պարզապես ֆիզիկական բախման կամ դրա եզրին հարաբերություններ առաջի ժամից ծածվելու րոպեից մինչև այն ինչքան կգոյատևի այդ ազգային ժողովը, չգիտեմ, բայց երկրորդ մասը ես այստեղ տեսնում եմ բացարձակ կապիտուլացիայի սպասարկում բոլոր այնտեղ տեղավորված քաղաքական ուժերի կողմից, լինի դա կառավարող, թե լինի այսպես ասած ընդդիմադիր, եւ եթե դուք նկատել եք, երբ որ շատերը ոգևորվում ընդդիմությունը եւ ուզում են բերանափակել, ինչ են ասում, ասում են, լավ, դե դուք ինչ է, որ գաք ամսի 9-ի հռչակագիրը չեղարկելու եք, միանգամից ցուցայինները կտրում նստում են տեղերում, կամ լավ, մենք հիմա պիտի այս բան անենք, իսկ դուք մեր տեղը դա չեք անի, միանգամից ձայները կտրում են, որովհետև շատ պարզ է, որ իրենք ավելի մեծ կախման մեջ են նույնիսկ Մոսկվայից, կան այսպես կոչված կառավարող ուժը, եւ այստեղ ձեռքը ձեռք լվալով, այսինքն բռունցքը բռունցք լվալով, իբր թե իրար հետ բռունցքը մարդի մեջ, չնայած հավատում եմ, որ անձամբ անձնական ատելությունը շատերի մոտ անկեղծ է,
փոխադարձ։ Այդտեղ ես չեմ կարծում, որ այսպես թատերականի այսպես ամբողջ կուրսը ընդեղ է գտնում եւ շատ լավ դերասաններ են բոլորը, չէ՞, ատում են անկեղծ։ Բայց դա չի խանգարում, նորից եմ կրկնում, համատեղ ջանքերով այս ազգային ժողովը կապիտուլացիա է սպասարկման ազգային ժողովն է։ Եվ սա մենք տեսնում ենք ամեն օր, եւ դուրս գալ այսօր Նիկոլ Փաշինյանին քննադատել ռուսամետ դիրքերից, ասելով, որ դուք անհարգեցիք անձամբ պարոն Պուտինին եւ այլն, այն որը Աղբան Վարդանյանի խոսքերում, դա այսօրվա դրությամբ նույնիսկ բարոյական գնահատականի չի դիմանում, էլ չեմ ասում քաղաքական, որտեվ այս կախվածության վիճակում փոխանակ ճաղճի մեջ ենք, փորձել մազերից բռնելով կամ մի բանից բռնելով գոնե մի սանտիմետր վերև բռնել կամ այդ ճաղճի մեջ մեզ ներքև քաշելը, սա այսպեսի սպասումներ նույնիսկ ես չունեի, սա բոլոր իմ հնարավոր հաշվարկների ու սպասումների դեր կատարում է իհարկե։ Փորձագիտական շրջանակներում տեսակետը հնչում, որ իրականում այն ինչ տեղի ունենում ազգային ժողովում, կապիտալի վերաբաշխում է եւ ոչ ավելի։ Ցանկացած հեղափոխություն սեփականության վերաբաշխում է։ Դա ոչ լավ է, ոչ վատ է, դա ասում են առաջադիմության գինն է, այսպես պրոգրեսիստական տեսությունը մարդկության զարգացման, որ մենք միշտ գնում ենք դեպի ավելի առաջադեմը բարձր, ասում է, որ այո, մերթ պիտի վերաբաշխվի սեփականությունը, եւ ամենակարևորը սեփականության ձևավորման եւ սեփականության շահագործման ձևերը, բոլոր հեղափոխությունները։ Հիմա 18 թվականն է հեղափոխությունը, թե ոչ, ես հիմա պատրաստ չեմ քննարկել, բայց այո, բայց շատ ցավալի կլինի, որ դա լինի ոչ թե սեփականության բնույթի կամ սեփականության ձևավորման բնույթի, սեփականության օգտագործման բնույթի մասին լինի խոսակցությունը, այլ տերերի, որպեսի վատ տերերից այդ սեփականությունը վերցնել եւ տալ ավելի լավ տերերի, օրինակ ասենք, ես կարծում եմ ԿՊ-ի խմբակցություն նույնպես կան տեխնացուներ, որոշ ձեռներեցության, որոշ փորձով այդ անունները բոլորս գիտենք։ Եթե անկախության տարիներին շատերին թվում էր, որ Հայաստանի հիմնական եւ միակ խնդիրը Ադրբեջանն է եւ դրա խնդիրը լուծվեց պատերազմի միջոցով, իսկ խաղաղ կարգավորման գործընթացը այդ մանդատը հանձնված էր Մինսկի խմբին, ապա այսօր ակնառու է դառնում, որ Ադրբեջանը չէ այդ խնդիրը, որ Ադրբեջանը հետևանքն է այն խնդիրների, իսկ խնդիրը ուժային կենտրոններն են, նրանց հավակնությունները եւ Հայաստանի հարաբերությունները կամ չհարաբերվել այդ ուժային կենտրոնների հետ, եւ մենք տեսնում ենք, որ ուժային կենտրոններից այսօր ավելի ակնհայտ է դառնում Հայաստանում եւ տարածաշրջանում իր մասնակցությունը տարբեր առումներով Թուրքիան իր մի շարք հանգամանքների բերումներով։ Ինչ է Հայաստանի անելիքը այս առումով ես ցես։ Հայաստանը նախ մենք պետք է հասկանանք, որ եթե նույնիսկ Ռուսաստանը մեզ օգտագործելով, ասենք մի քանի տարով երկարացնի իր մնալը այս տարածաշրջանում, մեր բոլոր հյութերը քամելով, մեր բոլոր իրավունքները ոտատակ տալով եւ ծախելով եւ այլն եւ այլն, այդ մի քանի տարին ոչ ռուսներին կփրկի, ոչ մեզ կփրկի։ Ռուսները տարածաշրջանից գնալու են, գնալու են այս սերնդի օրոք։ Մենք տեսնելու ենք, թե ինչպես են ռուսները հեռանում այս տարածաշրջանից։ Եվ հիմա հարց է ցակում, եթե հեռացան, սա ով է մնալու։ Մնալու է Թուրքիան։ Եվ արդյոք մեզ ձեռնտու է դեմարդեմ բախվել այդ մեզնից ավելի հզոր երկրի հետ, այն էլ ծայրեղ թշնամաբար մեզ վերաբերվող։ Բարի ճիշտ ասենք, ամեն ինչ այստեղ այդ քայլիստական իլյուզիաները քաղաղության օրակարգի բան մի կողմ թողենք։ Բնականաբար մենք պիտի լինենք քաղաքակիրթ, ես չեմ վախենում այդ բառից, մասին աշխարհի մաս, բնականաբար մենք պետք է անվտանգության մեծ համակարգերի մեջ ինտեգրված լինենք առավելագույն մեր համար հնարավոր չափով, որը երաշխավորի, որ մեզ չեն գրավի եւ այլն ասպատակի մեր վրա, ինչպես Հունաստանին երաշխավորված է, որ ինչ կանել թուրքերը իրենց չծիրեն, այդ մի կարմիր գիծ իրենք հաղթել չեն կարող։ Սա աքսիոմատիկ բան է։ Եվ հայավարի սпасել, որ տանիկը գլխիդ կընկնի, հետո բողոքել, որ վայ, ինչու էս անարդարությունը իրականացա, չնայած այդ տանիկի բոլոր ճակերը բան արդեն այսօր երևում է, եւ տանիկը արդեն մեր գլխավերում ճռում է։
այսպես շատ գուժող ձևով, ապա դա մենք հայտնվելու ենք շատ ավելի ծանր վիճակում, քան այսօր, շատ ավելի ծանր վիճակում, եթե չհասկանանք մի պարզ բան. Մենք չենք կարող փոքր 2 միլիոն Հայաստանը, 2 միլիոնանոց 140 միլիոնանոց Ռուսաստանին փրկել այն օբյեկտիվ նեղացումից, փոքրանալուց, որոշակի տարածաշրջաններ լքելուց, կայսրության փոքրացումից, այո, դա օբյեկտիվ գործընթաց է, եւ օբյեկտիվ եւ պայմանավորված իրենց աշխարհակաղակական հակառակորդների ուղղակի քաղաքականությամբ եւ գործողություններով իհարկե. Եվ պետք է կույտ լինել, որպեսզի դա չտեսնեն։ Իսկ Հայաստանի անվտանգային համակարգի այդ նորացման, դիվերսիֆիկացման գործընթացներում որքանով է տեղավորվում ուղիղ բանակցությունների գործընթացը եւ ինչ եւ ինչպես խոսել Թուրքիայի հետ կամ արդյոք ես միշտ ասել եմ եւ մնում եմ, կամ չենք խոսում ընդհանրապես, կամ խոսում ենք ուղղակի։ Մեզ շահագրգիռ միջնորդներ, եթե միջնորդը լինի, ես չգիտեմ, Իրլանդիան, ինչու եմ Իրլանդիան մտալի, որը շահչում տարածաշրջանը, հա, բայց ինչ այլոց պահանջել է Ռուսաստանից, որպեսզի նա հետ վերցնի Աբխազիայի եւ Օսեթիայի ճանաչումը, այսինքն ստորագրողներից մեկն է, բայց օրինակ, հա, եթե լինի Իրլանդիան, դա կարելի հասկանալ, որովհետեւ դա տեխնիկական միջնորդություն է, նստացնել կամ այս սենյակից այս սենյակ տանել թղթերը բերել, հա, ես դա կարող եմ հասկանալ, բայց երբ որ այդ աստիճան շահագրգիռ երկիր, ինչպես Ռուսաստանն է, որը համարում է, որ այստեղ ավելի շատ շահեր ունի, քան մենք հայրս ունենք մեր հողի վրա, սա հղի է այն բանը, որ այդ բանակցությունները լինելու են ոչ թե մեր շահերի սպասարկում, այդ բանակցությունները լինելու են Ռուսաստանի Դաշնության շահերի սպասարկում, կամ ինչը, որը դրանից ավելի լավ չէ, Թուրքիայի շահերի սպասարկում, դա մի շատ պարզ կա բանաձև։ Չենք խոսում, կամ եթե խոսում ենք ուղակի, այստեղ որևէ տարբերակներ չկան ուրիշ։ Այլուրային կենտրոնների դերը, հետաքրքրվածությունը, շահագրգռվածությունը, պատրաստակամությունը Հայաստանի վերաբերյալ այս գործընթացներում իրենց հետաքրքրությունը ունենալու առումով, որովհետև նաև շատ տեսակետներ են հնչում, որ այսօր նույն Եվրոպան ունի սեփական խնդիրները, և Միացյալ Նահանգները ևս էապես պայմանավորված Աֆղանստանի գործոնով, մենք գիտենք, որ փախստականների մեծալիք է սպասվում, որը Եվրոպան պատրաստ չէ ընդունել, և Հայաստանը պատերազմից հետո այդ ժամանակահատվածում, որը միջազգային հանրության հետաքրքրության կիզակետում էր, աստիճանաբար մղվում է 3-րդ-4-րդ պլան։ Այո, դա այդպես է, մենք դարձել ենք այսպես հակամարտության գծի պերիֆերիա, 2-րդական-3-րդական ճակատ, մենք առաջնային չենք, առաջնայինը այսօր մեծ պոտենցիալ ունի դառնալ առաջնային Վրաստանը, Ուկրաինան եւ կենտրոնական Ասիան, շատ ճիշտ եք, բայց նայեք, մի հետաքրիր բան ասացեք, ես ուզում եմ մենք մի բան փորձենք հասկանալ, եթե հիմնականում տուժողներ են իրենց համարում ազգային փոքրամասնության ներկայացուցիչները, այսինքն տաջիկները, ուզբեկները, թուրքմենները, խազարցիները, չէ՞, ասենք տաջիկները ունեն Տաջիկիստան, ուզբեկները ունեն Ուզբեկիստան, թուրքմենները ունեն Թուրքմենիստան առնվազն, հա, ի՞նչն է խանգարում այդ երկրներին, եթե իրենք իսկապես այդքան բարյացակամ են եւ վերջի վերջո բոլորը ձգտում են լինել ազգային պետություններ, իրենց ազգակից ցեղակից եղբայրներին ընդունել, եւ ինչու է այդ հոսքը ուղղորդվում մասնավորապես Թուրքիայի կողմից եւ նմանատիպ շահ Ռուսաստանի կողմից, Չինաստանի կողմից դեպի արևմուտք, դա իսկապես արևմուտքին խորագույն խնդիրների առաջ դնելու քաղաքականությունը, չնայած նորից եմ պատմում, տրամբանական կլիներ, որ Տաջիկիստանը իր դռները բացեր տաջիկների առաջ, Ուզբեկստան, ուզբեկների եւ այլն, ես այդքան միամիտ չեմ, հասկանում եմ, որ դրանք կբերեին սոցիալական խնդիրներ, իսլամիզմ, այդ համակարգերը հիբրիդ եւ բռնապետական, որ այնտեղ ամենայն դեպս 30 տարվա մեջ ձևավորվել են, կարող հարվածի տակ կգնեն, այդ ամեն ինչը ես հասկանում եմ, բայց Եվրոպան էլ չէ, բան չի, ռետինից չի, ինչպես ռուսներն են, չէ, Մոսկվան Ելիզինովը սիրում են ասել, եւ ամենակարևորը, նրանք էլ իրենց ունեն դրվածքը, իրենց դեմոգրաֆիկ, էթնոգրաֆիկ, աշխարհահայացքային այսպես ունեն դեմքը,
Եվ սա հարված է այդ ամեն ինչին, որովհետև նոր մահմեդական թաղամասերի գոյացումը եվրոպական խոշոր քաղաքների շուրջ, ինչպես դա մենք տեսնում ենք Բրիտանիայում, տեսնում ենք Ֆրանսիայում, Գերմանիայում, այո, այո, լյովին փոխում է եվրոպական ավանդական քաղաքակրթության դեմքը և արժեքները։ Ըստ որում ի՞նչն է այստեղ հետաքրքիր, որ այդ երևույթների դեմ պայքարն էլ բերում է արժեքների կորստի, որովհետև ստեղծում են ինչ-որ ծայրահեղական շարժումներ, բռնություն, քարոզող և այլն, որը նույնպես այդ եվրոպական արժեքներից չի բխում։ Սա շատ հիվանդագին գործընթաց է և լավագույն տարբերակը կլիներ ստեղծել պայմաններ, որ մարդիկ արժանապատիվ ապրեն այնտեղ, որտեղ իրենք ծնվել են և մեծացել են։ Այդ ցավոք չի ստացվում։ Ինչպիսի հետևանքներ կունենա նույն Հայաստանի և տարածաշրջանի վրա այդ միջին ասիական այս խնդիրները, էսկալացիան թալիբների վրա դարձը։ Ինգիլը մեր վրա շատ ծանր գին նստեց արդեն։ Եվ 20 թվականի մեջ այդ գործոնը նույնպես դեր էր խաղում, ոչ միայն ուղակի, որ բերեցին այդ գլխակերներին և լցրեցին, հա, հիմնականում իրանական սահմանի շրջապատող շրջաններում, այլ և դա ռադիկալացրեց տարածաշրջանը, դա ուժի կիրառման տաբուի այսպես վերացմանը նպաստեց և պարզ դարձավ, որ եթե մեզնից ընդամենը մի քանի 100 կիլոմետր այն կողմ կարող է այդպեսի քաոս և ովում հասնում է, մորթում սպանում, չգիտեմ ինչ է անում, ապա ինչն է խանգարում, որ Ադրբեջանը այդ հարցը նուցի ուժով, առավելևս, որ ինքը համարում է, որ ունի արտաքին քաղաք, միջազգային իրավունքի որոշակի հիմնավորումներ, ինքը այդպես է համարում։ Եվ իհարկե այդ թալիբների իշխանության գալը ունենալու է նմանատիպ ազդեցություն, այսինքն այդ բռնության և տերորի հոգեբանության տարածումը վարակի նման չի կարող չազդել կենտրոնական Ասիայի վրա, և ես կարծում եմ նույնիսկ մեր հարակից երկրների, օրինակ Իրանը, որը անմիջականորեն, մենք օրինակ խոսում էինք թուրքմեններից, ուզբեկներից, խազարները, չնայած էթնիկ առումով պարսիկ չեն, բայց կրոնի և մշակույթի առումով լյովին իրանացած ժողովուրդ են, խոսում են պարսկերեն, շիա մահմեդականներ են և հոգի շատ մոտ են իրանցիներին, այսպես ասենք իրանացած մոնղոլներ են, և այդ իրենց հանդեպ բռնությունը իսկ իրենց հանդեպ ամենադաժան վերաբերմունքն է։ Եվ ես կարծեմ ստեղ ռասիզմի խնդիր կա, որտեղ իրենք մոնղոլոիդ են, և կրոնական խնդիր կա, որտեղ իրենք շիա են, ոչ թե սունի, այո։ Եվ դա չի կարող չազդել Իրանի վրա, որովհետև այդ խազար արդեն ասում են 1-2 միլիոն փախստական կա Իրանում, դա ավելի շատ է քան Իրաքից և Սիրիայից։ Տեսակետներն հնչում, որ հնարավոր է, որ հոսք լինի Իրանից նաև դեպի Հայաստան փախստականները։ Ամեն ինչ հնարավոր է։ Եթե մենք չունենք պետություն, եթե մենք թուրք զինվորին, ադրբեջանցի ասկյարին չեն կարողանում ասել, որ եթե դու այս գծից հասնես, գլխիդ կկրակեմ, և չեն կրակում, ապա ինչն է խանգարում, որ ինչ-որ մի 1000 հոգի են տեղից չգան, կամ 10000 կամ 20000։ Մենք փոքր երկիր ենք, մեր դեմոգրաֆիան շատ նուրբ է, այսպես մեղմ ասած, 20-30000 հոգին կարող են այնպես փոխվել մեր կյանքը, մեր կենսաձևը, որ 10 տարվանից մենք մեզ չճանաչենք, ոչ մեր երկիրը, ոչ մեզ։ Սա օբյեկտիվ գործընթաց է և պետք է ունենալ մի գա ելք, ունենալ պետություն, որը պաշտպանում է իր քաղաքացիների անվտանգությունը, այդքան բան։ Գորիս Կապան ճանապարհը փակելու ծանմիջապես հետո իրանական բեռնատարի կուտակում տեղի ունեցավ և Թեհրանի պաշտոնյաները հայտարարեցին, որ կոչ են անում վերջելուցել խաղաղ ճանապարհով բացառապես, միաժամանակ ակնարկելով, որ դա բացապար է անդրադառնում Իրանի առևտրային շահերի վրա։ Տպավորություն է, որ Գորիս Կապան ճանապարհի ապա շրջափակումը կապ ունի նաև Իրանի դիրքորոշման հետ, սակայն այս գործողության հեղինակները կարծես թե ակնհայտորեն ցանկանում են այնպես անել, որ այլ երկրներ, այդ թվում նաև Իրանը, խթանեն Հայաստանում գործընթացներ Նախիջևանի հատվածի, ինչ նշանակում է, որ միջանցք է տրամադրվում Նախիջևանին, արդյոք ըստ ձեզ արտգործնախարարի այդ Մոսկվա կապ ունի այս ամենի հետ և Հայաստանի աներիքները այդ ծառումը։ Ես կարծում եմ, որ միջանցքի թեման սառեցված թեմա է, ես չեմ հավատում, որ
Եվ չեմ տեսնում լավ, ավելի ասեմ, որ այն իրականում գոյություն ունի, այսինքն միջազգային ծանր ջանքերով, ոչ մեր կառավարության Այդ թեման գոնե սառեցվել է, մոտակա տեսանելի, այստեն չկա միջանցքի մասին խոսակցություն, նույնիսկ ռուսները արդեն ասում են, որ չէ ինչ միջանցքի վայր են. Ուրեմն ես կարծում եմ, այստեղ խոսքը գնում է դրան տալ այսպես կոչված ճանապարհների ապաշրջափակման տեսք. Եվ ցույց տալ, որ պարզապես չկա մի ընդգծված միջանցք, կան բոլոր ճանապարհները ազատ են, ով ինչ ուզում անցնում է։ Ես հիշեցնեմ, որ նույնիսկ սովետական ժամանակներ, որ իսկապես ոչ մի շրջապակում չկար և սովետական հանրապետությունների միջև սահման ռեալ գոյություն չուներ, այդ Նախիջևանի մի փոքր մասում, որ մեր գնացքը անցնում էր, պարտադիր պետք է քայլերով շպրտեին, միջադեպեր լիներ, երբ որ կայարանում կանգնում էր, եթե կանգնում էր, միջադեպեր էին լինում և այլն, միշտ։ Հայկական մասում երբեք որևէ միջադեպ, ամենի դեպս ինձ հայտնի չէ, որ եղած լինի ադրբեջանցիների նկատմամբ։ Ես դժվար եմ պատկերացնում այն մարդկանց, որ այնքան ռիսկային և համարձակ լինեն, որ կարողանան Ադրբեջանի տարածքով տեղափոխվել, այնել նյութական արժեքներ տեղափոխել, որը ինչ-որ բան է։ Ես կարծում եմ, որ այդ ճանապարհների ապաշրջափակումը մեր համար չի։ Դա պետք է Ռուսաստանին, Թուրքիային, Իրանին գուցե չգիտեմ ում, այսինքն կարելի է աշխարհելում, բայց դա մեր համար չէ և բոլոր այն պատրանքները, որի վրա այդ ապաշրջափակումը բերելու է Հայաստանի ծաղկում և միանգամից այսպեսի թռիչքային զարգացում, ես առանձինն եմ, եթե հավատանք մեր էկոնոմիկայի նախարարին, մեր զարգացումը այնքան թռիչքային է ու մեծ է, որ երևի շուտով արբանյակների աշխատանքին կխանգարի տիեզերքում, որովհետև ամենամիսս են շուտ տեմպեր են, որ մարդու ուղեղի մեջ չեն տեղավորվում, հիմա այդպեսի ոչ մի բան չի լինելու, ինչ հիմա էլ չկա բնականաբար այդպեսի զարգացում, ոչ էլ կլինի այդպեսի ապաշրջափակումից հետո։ Սա նույնպես հանուն գաղափարական աշխարհահայացքային որոշ դոգմաների, ինչպես բոլշևիկներն էին ժամանակում, օրինակ համաշխարհային հեղափոխություն, հիմա էլ խաղաղ աշխարհ և այլն, ազգային շահերի ուղղակի զոհաբերելու հերթական մի փորձն է, որը ես չեմ հավատում, որ ինչ-որ դրական արդյունքներ կտա, որքան էլ ես փորձում եմ ինձ աշխատել, որ պակաս հորատես լինեմ, բայց ոնց ասած բանականությանս ձեռքը գերի եմ ընկել և բոլոր հաշվարկներում որևէ լավ տարբերակ մեզ համար չեմ տեսնում։ Ձեր հաշվարկները և կանխատեսումները վատ սովորություն ունեն հաստատվելու, ի՞նչ զարգացումների սպասենք Սյունիքում։ Հիբրիդային, ես որևէ ներխուժում, զանգվածային, այսպես պատերազմ և այլն մոտակա մեկ տարվա, երկու տարվա առավելևս ես չեմ տեսնում, բայց հիբրիդային, նյարդային, այսպես տերորի ձևերով, այսինքն սարսափ ներշնչելու ձևերով, անընդհատ հասկացնելու են, որ հաշտության պայմանագիր կնքելը մեր պայմաններով, այսինքն ռուս-թուրքական պայմաններով ավելի ձեռնտու է, քան այն չկնքելը։ Եվ մենք պիտի սպասենք, որ մոտակա տարիները անընդհատ գտնվելու ենք այսպեսի հիբրիդային ճնշման ներքո։ Անընդհատ։ Իսկ որքանով հավանական այն սցենարը, որը տարբեր շրջանակներում քննարկվում, շրջանառվում է, որ Ռուսաստանը մտահոգված է այն հանգամանքով, որ Ադրբեջանը չի երկարաձգվում Արցախում խաղապահների իր մանդատը և կփորձի Հայաստանի ձեռամբ, այսպես ասած, պատժել, ապտակել Ադրբեջանին, հրահրելով Հայաստանի կողմից որոշակյորեն կարճատև պատերազմ, որի հիմքում կլինի խոստումը վերադարձնել Հադրութ ու Շուշին։ Հավանական եք հավանում այս տեսակետը։ Այն, որ Ադրբեջանին պետք է պարոն Ալիևը իրեն ցույց է տալիս որպես վատ հաշվարկելի և իմ կարծիքով ծերուկի ընդհանրապես գիտակցությունը չդիմացավ է հաղթանակին, որտեղ դա իր մանկության երազանքն էր և միանշանակ զգացում է, որ ինքնավերահսկման հնարավորությունները շատ այսպես սահմանափակ են։ Իսկ այսպեսի կարևորագույն գործընթացը ինչպես տարածաշրջանի վերաձևումն է Ռուսաստանի և Թուրքիայի միջև, դա շատ վտանգավոր է և հնարավոր է, որ մի երկու ապտակ, այսպես նաև հայկական ուժերի
բայց դրանք ընդհանրապես կազմիտներ եւ ապտակներ են լինելու, դրանք չեն լինելու այնքան որպեսի թուլանա Ադրբեջանի պոտենցիալները բոլոր ռազմական քաղաքական, որովհետեւ իրենք դիտարկում են Ադրբեջանը որպես իրենց ԵԱՏՄ եւ այլն ռուս-թուրքական սլավոնական աշխարհի մաս, ինչի մաս կա թուլացնել, թուլացնել պետք է Հայաստանին, որը խանգարում է այդ ամեն ինչին, իսկ Ադրբեջանին թուլացնել որևէ այլ խնդիր է, որ մեկ-մեկ է այսպես հայրական կամ ընկերական ապտակներ, որպեսի պարոն Ալիևը մի քիչ չափի հաստափի, որովհետև որոշ իր գործողություններ եւ հայտարարություններ արդեն բոլոր հնարավոր սահմանները անցնում են։ Իսկ եթե մենք դիտարկում ենք, որ Ալիևը Ալիևի բերամբ, այսպես ասած, ձեռամբ խոսում է Թուրքիան, այդ դեպքում ինչով է պայմանավորված Ալիևը այդ վերահսկողության կորցնելը իրեն։ Նայեք, Թուրքիան առելի ազդեցություն ունի եւ ես կարծում եմ, որ Թուրքիան պահանջում է Ռուսաստանից Ալիևի միջոցով, որ այն պայմանավորվածությունները, որ եղել են պատերազմից առաջ, պետք է մեկ ժամ առաջ, մեկ ակնթարթ առաջ իրականանան։ Մեր պատմությունը վերջին տարիներից ցույց տվեց, որ Էրդողանի եւ Ալիևի մոտ կա հոյակապ զգացում ժամանակային պատուհանների։ Իրենք զգում են, որ այդ պատուհանը ինչքան գնում նեղանում է։ Իրենք զգում են, որ հնարավորությունները սահմանափակ են եւ 1 տարի կամ 2 տարի հետո կնքվող պայմանագիրը իրենց համար պակասահայական կարող է լինել, կան ասենք 3 ամիս հետո, մինչեւ դեկտեմբեր մոտավորապես, եւ իրենք ամեն ինչ անում են, որպեսզի ռուսներին եւ ինչպես իրենք են դա անցալում Ռուսաստանի վասալ պետություն Հայաստանին, ստիպել, քանի դեռ ուշ չէ, հիմա ստորագրել այդ ամեն ինչը, այդ քաղաքականությունը կա, այդ պահը կա, բայց ես չեմ կարծում, որ Թուրքիան պատրաստ է գնալ արճակատման Ռուսաստանի հետ, որտեվ այն պայմանավորվածությունը, նայեք, ռուս-թուրքական պայմանավորվածությունների հիման վրա իրենք ստեղծեցին Թուրքիայի Հանրապետություն գրեթե զրոյական շանսերով, երկու ապորինի իշխանությունը զավթած եւ ամբողջ աշխարհի կողմից բանդիտներ եւ գանգստերներ գնահատվող ուժերը, բոլշևիկները եւ քեմալիստները, իրար հետ պայմանավորելով, իրար թեֆտալով, իրար օգնելով, իրենք փաստորեն նպաստեցին Ռուսաստանի դաշնության կայացմանը, այդ հետո արդեն սովետականությունը եւ Թուրքիայի Հանրապետության կայացմանը։ Այսինքն այնքան մեծ այստեղ բան է դրված սեղանին, որ մաներ մուներ հարցերի շուրջ տարաձայնությունները իմ կարծիքով այդքան էլ կարևոր չեն։ Միակ բանը, որ կարող է Թուրքիային ստիպել խզել ռուսների հետ եւ այլն գնալ Վաբանկ, դա արևմուտքի կողմից այնպեսի ծայրահեղ ուլտիմատիվ քաղաքականություն է իրենց հանդեպ, որ կնետի իրենց Ռուսաստանին կշրաքարին եւ ասեն, չէ, սա իհարկե ավելի վատ է, քան սրա հետևանքները։ Դրա շանսերը կան, սա երևի միակ դրական բանն է, որ ես տեսնում, որ այդպեսի զարգացումների շանսեր որոշակի կան։ Շնորհակալություն, պարոն Հովանիսյան, մեկնաբանության եւ հարցազրույցի համար։ Հիշեցնեմ, որ տաղավարում զրուցում էին քաղաքագետ Արմեն Հովանիսյանի հետ։ Գլխավոր իրադարձություններին շարունակեք հետևել Առաջին լրատվականի եթերում։